Ինչպես է գնահատում նոր կառավարության աշխատանքի 100 օրը։ 100 օրվա համար նորմալ։ Ինչ է այս 100 օրվա մեջ փոխվել ձեր կյանքում։ Մեր կյանքում ինչն է փոխվել։ Ամենայն դեպս կա լավատեսություն, կա հույս, որ ամեն ինչ խարդախ կյանքից մի քիչ շարժվելու ենք դեպի առաջ, դա շատ մեծ բան է։ Այս 100 օրվա մեջ ինչով ես եմ տեսա, դա իմ գնահատականն է, որ ահագին խնդիրներ կային, որոնք մաքրվեցին ու մաքրվում են, ու դա անընդհատ պետք է շարունակվի, կոռուպցիայի դեմ պայքարը համար առաջին խնդիրներից մեկն է, որը արվել է եւ շարունակելու արվել, կարևորը պահպանելն է ինչ որ հիմա արվում է։ Դուք ինչպես եք գնահատում այս 100 օրերը։ Գիտեք, նորմալ է։ Այսպես է տեղներ, ասենք ամեն ինչնես չի ոնց որ սպասում է ժողովրդը, բայց ված չի։ Շատ բաներ արվեցին ճիշտ, ասենք այդ կոռուպցիայի դեմ պայքարի այդ միջոցները շատ հաճելի էր, որ ամեն դեպքում կար առաջընթաց, կար մարդիկ ինչ որ բան տեսան։ Հա, նույն իսկ դուր եկավ բանակի ուղությամբ ձեռնարկող քայլերը, որ ռեալ քայլերն ձեռնարկում, ոնց որ ծնողների, հա, ներդրումը մինիմալիզացնել։ Ու այս վերջես օրինակ այսօր իմացա նորություն, որ թույլ են տալիս օրինակ հեռախոսներ, բջջային հեռախոսներ օֆիցիալ զինվորներին ունենալ։ Այդ դրական փոփոխություն։ Վայ, շատ գոհ եմ, որովհետև մենք տուգանքներ ունենք, որ չեն կարող տարիներով մուծենք ու անթա տոկոսի վրա տոկոս, տոկոսի վրա տոկոս, փարկասո եկավ այդ մարդը, մեր Նիկոլյան, ոնց անունն է, Նիկոլյան, Նիկոլ։ Ինքը եկավ, այդի գոնե փչեց, մենք շատ ուրախ ենք։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այս 100 օրը ձեր կյանքում ինչ է փոխել։ Իմ երեխաները մեծ ոգևորվածություն սկսեցին ապրել։ Ոչինչ չի փոխել, բացարձակ։ Ցանկացած աշխատող մարդու համար ոչինչ չի փոխել։ Ինչ էիք ակնկալում տեսնել նաև ապագայի համար։ Մի քիչ ավելի լուրջ բաներ էի ակնկալում, ճիշտն ասած։ Իմ համար սա թատերական բեմադրությունն է, որը վաղ թե ուշ կունենա ավարտը։ Իմ կյանքում բան չի փոխել, բայց ժողովրդի կյանքում կփոխվի։ Ինչ է օրինակ։ Ամեն ինչ, կաշխատեն մարդիկ, աշխատավարձ կստանան մարդիկ։ Իմ վրա ես ոչ մի բան չեմ ասում դերևս։ Ոչ մի քների, հա, շաքարը 30 դրամ էժանացել, մնացած ոչ մի բան ես չեմ ասում։ Նույն ոնց որ ապրել ենք, այդպես էլ ապրում ենք։ Բայց իմ հոգեկանի մեջ, իմ ապրելակերպի մեջ շատ բան ապոխվել, որ դու զգում ես, որ դու ապրում ես մի երկրում, որ ազատ երկիր է։ Ինչ կակնկալեք ապագայի համար տեսնել։ Ապագայի համար դատական համակարգի ռեֆորմ, որ շատ կարևոր է սկսած, այսօր տեսնենք, որ պետք է, որովհետև այնս մարդիկ են դնստած, որ տարիներով նստել են, սա ինչ ճանաչում են, սա հետ մտերիմ են ու հարցեր չեն լուծի, արտահերտ ընտրություններ իհարկե շատ կարևոր է։ Սպասում եք արդար ընտրությունների։ Նոր կառավարության աշխատանքում ամենատպավորիչը ում գործնեությունն է եղել այս 3 ամիսների ընթացքում ձեզ համար։ Ինձ թվում է ուժային կառույցների։ Ուժային կառույցների, նաև հենց իրան վարչապետի Նիկոլ Փաշինյան։ Մի քիչ հետևում եմ կրթության ոլորտին, ճիշտ ասած։ Կան ինչ որ շարժեր, ամենայն դեպքում սպասում եմ, որ դեպի լավը բաներ լինելու են։ Ում աշխատանքն է հատկապես ձեզ տպավորը։ Մանուչյանին երևի, չգիտեմ, նրա աշխատանքն ավելի ակնհայ, ավելի երևացող, ոնց որ իր գործունեությունն ավելի շատ տեսանք, չգիտեմ։ Իսկ նախարարներից օրինակ։ Նախարարներից կրթության և գիտության նախարարի աշխատանքն եմ գնահատում։ Կրթության նախարարը, Սփյուռքի նախարարը,